տարածաշրջանում ակտիվ զարգացումներ են ընթանում։ Այս համատեքստում կարելի է դիտարկել նաև Հայաստանի արտասահմանային այցելությունը Հնդկաստան։ Օրակարգում առավելապես տնտեսական բնույթի հարցերն են։ Ընդհանուր առմամբ երկրների միջև զարգացման հնարավորությունները կարելի է դիտարկել 3 հիմնական ուղղություններով. երկկողմ տնտեսական համագործակցության, տարածաշրջանային ենթակառուցվածքային նախագծերի իրականացման, ինչպես նաև Եվրասիական տնտեսականության հետ համագործակցության ընդլայնման համատեքստում։ Ինչ վերաբերում է երկկողմ տնտեսական հարաբերություններին, ապա զարգացման հնարավորություններն այստեղ բավական լայն են։ Այդ թվում դիտարկվում է և առևտրատնտեսական փոխադարձ հարաբերությունների զարգացումը, համագործակցությունը գյուղատնտեսության ոլորտում, զբոսաշրջության, առողջապահության, տեղեկատվական տեխնոլոգիաների և շատ այլ ուղղություններում։ Այսինքն հնարավորություններն իսկապես լայն են, և այս իմաստով բավական մեծ հետաքրքրություն է ներկայացնում Հայաստանի արտգործնախարարի այցելությունը Մումբայ և մասնավորապես Մումբայի նավահանգստից Հայաստանի օգտվելու հնարավորությունների շուրջ քննարկումները։ Իրականություն դառնալու պարագայում սա կարող է կողմերի համար լուրջ հնարավորություններ ստեղծել արտաքին շուկաներ դուրս գալու տեսանկյունից։ Միևնույն ժամանակ երկկողմ տնտեսական հարաբերությունների զարգացման տեսանկյունից կարևորվում են առկա բոլոր խոչընդոտների վերացումը, այդ թվում և գուցե առաջին հերթին հենց լոգիստիկ բնույթի խոչընդոտների։ Այս իմաստով կարևորվում են տարածաշրջանային ենթակառուցվածքային նախագծերի իրականացումը։ Ոսկնաշուշտ վերաբերում է Մարսից ծոցը Սև ծովին միացնող տարածիկ տնտեսական գոտում, հյուսիս հարավմիջանցքին, ինչպես նաև Հնդկական օվկիանոսը Հայաստանի տարածքով Եվրասիային միացնող նախագծերին։ Անհերքելի է, որ աշխարհաքաղաքական ներկայի զարգացումների ֆոնին նշված նախագծերի բոլոր շահագրգիռ կողմերն առավել քան ակտիվ են, և դա նաև իր դրսևորումն է։ Օրինակ, պատահականություն չէ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կողմից հատկապես վերջին շրջանում հյուսիս հարավ միջանցքի դերակատարության և կարևորության մասին անընդհատ բարձրաձայնումը։ Այս պրոցեսների տրամաբանության ներքո կարելի է դիտարկել նաև Իրանի և Եվրասիական տնտեսական միության միջև ազատ առևտրի գոտուշուշ բանակցությունների կարծես թե վերջնական գյուղի հասունացումը։ Միևնույն ժամանակ որևէ կերպ պատահականություն չենք կարող համարել հենց այս օրերին Իրանի ֆինանսների նախարարության գլխավորած պատվիրակության այցը Հայաստանը։ Այսինքն ակնհայտ է, որ պրոցեսները շատ արագ են ընթանում և առնվազն նշված մեգա նախագծերի իրականացման ուղղությամբ կարծես թե նոր հետաձգումներ և ձգձգումներ գործընթացի չեն լինում։ Այս պարագայում շատ կարևոր է, որ Հայաստանը նշված բոլոր գործընթացներից անմասն չմնա։ Ընդ որում, առանձին քննարկման հարց է, երբ երկիրը այսպես թե այնպես տեղի ունեցող գործընթացներին մասնակցում է հնդկացս, և առանձին արդյունավետության խնդիր է, երբ սկզբնական փուլերում դրսևորում է ակտիվություն և նախաձեռնողականություն։ Հիշեցնենք, որ տարածաշրջանային ենթակառուցվածքային նախագծերի նկատմամբ Իրանն ու Հնդկաստանը դեռ 44-օրյա պատերազմի ավարտից հետո մեծ ակտիվություն դրսևորեցին։ Այդ թվում եղան նաև բազմաթիվ դրական ազդակներ ուղղված Հայաստանին, որոնք գոնե մինչ այս պահը դեռ հայտարարությունների և փոխադարձ այցելությունների դիրույթում են։ Ընդհանուր առմամբ տարածաշրջանային ներկայիս գործընթացները և զարգացումները կրում են հիմնականում աշխարհաքաղաքական բնույթ, բայց իրականացման արագ և արդյունավետ իրականացման պարագայում Հայաստանի համար կարող են բացել տնտեսական լայն հնարավորություններ։ Ինչ վերաբերում է երրորդ ուղությանը, այն է Եվրասիական տնտեսական միության հետ համագործակցությանը, ապա Հայաստանի դերակատարությունը այստեղ կարող է լինել ուրույն միջնորդավորված դերակատարությունը, որը նախկինում մեծ հաջողությամբ իրացվել է, այդ թվում նաև Իրանի հետ համագործակցության տեսանկյունից։ Մյուս կողմից Հայաստանի լիիրավ մասնակցությունը Եվրասիական տնտեսական միությանը, արտոնյան մուտքը ԵԱՏՄ-ի 180 միլիոն ավելջուտա, Հնդկաստանի համար կարող է հանդիսանալ լրացուցիչ լուրջ գործոն նշված բոլոր ուղությունների շուրջ Հայաստանի հետ հարաբերությունների զարգացման և ակտիվացման տեսանկյունից։ Անցնող շաբաթ ուշադրության կենտրոնում էր դրամի արժևորումը։ Արժևորման համար կան մի շարք պատճառներ, այդ թվում և երկարաժամկետ, և կարճաժամկետ։ Կարճաժամկետ գործոններից է առավելապես օտարերկրացիների մեծ ներհոսքը Հայաստան, ինչպես նաև հարկային հաշվետվությունների ժամանակաշրջանը, որը համակապ այս ընթացքի հետ։ Ավելի երկարաժամկետ բնույթի գործոններից կարող ենք դիտարկել Կենտրոնական բանկի կողմից վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացումը, որպես հեռահար ազդեցության միջոց։
ինչպես նաև այս համատեքստում շատ կարևորվում է հատկապես եվրասիական տնտեսական միության շրջանակներում, առևտրատնտեսական հարաբերություններում դոլարի պահանջարկի նվազումը։ Այսինքն բոլոր այդ գործընթացները, որոնք միտված են ռուբլով երկկողմ հարաբերությունների իրականացման սպասարկումը ռուբլով իրականացնելուն, նպաստեևս նպաստել է դրամի կարևորացմանը ի հաշիվ դոլարի արժի զրկման։ Ինչ վերաբերում է ազդեցություններին, ապա դրամի կայունացումը ունի և դրական, և բացասական ազդեցություն։ Անշուշտ դրական է գնաճի զսման տեսանկյունից, բայց այստեղ շատ կարևոր է հաշվարկել հանգամանքը, որ գնաճի զսման համար դրամի կայունացումը պետք է տևական ժամանակ պահպանվի։ Հակառակ պարագայում էֆեկտը կլինի շատ ցածր կամ չի լինի ընդհանրապես։ Ինչ վերաբերում է հնարավոր ռիսկերին, ապա հարվածի ներքո է արտահանումը։ Արտահանող այս պարագայում դոլարի փոխարժեքի արժե զրկման պարագայում լուրջ վնասներ է կրելու։ Այստեղ առանձին ուշադրության և մտահոգության առիթ է Հայաստանից արտահանված գունավոր մետաղներից երկիր մտնող արտաժողովի խնդիրը, որը փաստորեն արժե զրկվում է։ Մյուս կողմից շատ կարևոր է այս պարագայում ուշադրություն դարձնել բոլոր հնարավոր խուճապային և սպեկուլյատիվ գործընթացների, որոնք որպես կանոն արտաժողովի տատանումների պարագայում նկատվում են և այսպիսի իրավիճակների համար բնորոշ են։